Ամիսներ առաջ համացանցում բուրն քննարկվեց Սպիտակցի Հայկոյի մեղադրական խոսքով ու զայրույթով հարցազրույցը կապված մի գնա երգի հետ։ Հարցազրույցից տեղեկացանք, որ Հայկոն պատրաստվում է վերցնել երգի հեղինակային իրավունքը, որովհետև ըստ իր խոսքի սա արդեն համաշխարհային մասշտաբի թեմա է դարձել։ Շատ չանցած Սուպեր Սաքոն նույնպես խոսեց այդ թեմայի շուրջ, ասելով, որ մի գնան իր երգն է։ Մի գնա երգն իմ երգն է։ Ես Հայկոին հրավիրել եմ, որ երգը կատարենք միասին, քանի որ համարում եմ, որ նա տվյալ ժանրում լավագույններից մեկն է։ Այս տարաձայնությունից արդեն ամիսներ են անցել ու կարծես ամեն բան հարթվել է։ Երգիչներն այս շրջանում Հայաստանում են, և Սարոն Ինստագրամյան իր էջի սթորիս հատվածում հոլովակներ է հրապարակել նրանց մասնակցությամբ և ցույց տվել, թե ինչպես է Սուպեր Սաքոն ժամացույց նվիրում Սպիտակցի Հայկոյին, ու ըստ հոլովակի նրանց վեճն անցյալում է։ Առաջարկում ենք դիտել հոլովակը և մի քանի այլ լուսանկար։ Ժողովուրդ ջան, խնդրեմ, Սուպեր Սաքոն, այսքան տարի գրպեր չփեց է, մի գնայի փողերը, վերջապես վարպետ Հայկոյին բերեց մի հատ թանգանոց Rolex, արի ստեղ, էյ դի, $100,000 փող դու ծախսեցիր այդ մի գնայի փողերից, բայց վերջապես ապրի իմ աղբեր, Սուպեր դրիկը, բարով է եկեն, Յո, Սուպեր, յո, Սուպեր Սաքո, ժողովուրդ ջան, արդեն ստեղա, մի քանի օր ստեղ ալնելու։ Մուլիսի 20-ին։ Մուլիսի 20-ին համերգնա, միջև էդ էլ կնունք, ծնունք, դատա, պատիկ, եզան, լեզու, էլ որ ասնա, գարան, պարթի, շաշտի, գարան, դմակ, ինչ լինի, անպայման ձեն տվեք, ընդամենը $50,000։